always some sector of me, unsatisfied answer. I want to take advantage of this one. Some this heto on sort of pockets, issue jump pockets, as in Sandavares, where Shanas, who nor bonus. Yes, I'm a good meditation character. I think more geek. I don't know if that's what I'm saying. I think that's what I'm saying. I think that's what poker past. I said, when I saw you, I'm going to be eating a chest. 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 Թե չես գիտակցում, թե քանի որ ստեղծագործում ես, գիտակցում ես, ու շատ գունագեղ է, դրեն դելով Կալիֆորնիան, որովհետև գիտեք ամբողջ ծաղիկները, դրա հետ միասին ես գտնվում եմ լավ ընկերների միջավայրում, ու տենց այդ ամեն ինչը պետք է փոխի ներկայացումը, հենց որ ավելի ասացին համոզիտ է, նոր էջը, որ պետք է ծածկես ու մտածես նորի մասին, նոր նոր կոնսեպտ։ Գաբրիելը հետ գրանք մնաց, հետ գրանք Երևան։ Երևանից հիշաչար լեզուն են ասում են 7 տարեկանում այդ գործարանի անունը մոտս գրել եմ սպասի ավտո դետալ գործարան 7 տարեկան ասում են տղերքով հերթական անգամ մտանք ավտո դետալ գործարան գարու եմ երկատներից մի բան կտա մի երկատ կտա սարկեց միկրոֆոն սկսեց ինտերվյու անել հիշում ես էր ասում եթե չես հիշում հարցեր դեռ չես հիշում հարցերը չես հիշի, զածվեի միատիկ չես։ Հետաքի է, մենակ չէ ասես, որ է ժամանակ արդեն երազում էի նկարիչ տարանդ, թե երազում էի։ Չէ, չէ երազում է, ժամանակ այդ ավտոդետակ կոչված իսկապես հսկայական ֆաբրիկա էր, գործարան է, որտեղ մենք արկածներ էինք որոնում ու գտնում էինք, այնտեղ ասենք փախնում էին, մենք պահվելու էինք, Հրջը, տենց ինչ որ անում են են ինտալացի ռեժիսորի անում կաց Ֆելինիների շատ նման ու մրցակցություններով ավելի այլանդակ բան կանի, ու ավելի վտանգավոր կայլի կգնա ու շատ է տարքի ընտանում ինչ է, իսկ լուրջ նկարել ես ասենում եվ որ ուսումնան ընդունել է Բայց տարեկանցում 7-րդ ասանում Ասում հերը պապան իրա արգեստանը ծարը, առա սանդքեց իրա համար, ոտա չեն ասում։ Չունեի։ Իրանք հիշում եմ, ես արգեստանը ծունեի, եվ որ ուսունանում սովորում է ճիշտ է, ունեի մի ասենյակ, որտեր մեր շենքը հին շենքեր ընդանում բալկոններով, պատշկաններով, այսպես ասաց, եւ ովը որ նոր տուն էր ստանում գնում, էր են մնացած, այնքան էին ընտանիքները աճե, որ են մեկը տալիս էին այդ մնացողին։ Հիմա մեզ էլ մի հատ տվեցին, ես իսկույն մտատել, ուտես տեցի աշխատել, եւ այդ ասողները, այդ չարլեզուները մի երևի էր գալիս էին, ես արդեն հասկացողում։ Ասում էին, շատ անիկդոտ է սպանում, շատ ու շատ է սիրել Հենրիկ Հովանեսյանի պատմությունները։ Հա? Հիշում ես մի բան։ Մի պատմություն էլ կա, ինստիտուտից արդեն։ Մանուկ Կարպիչի կաբինետում, Մանուկ Կարպիչը ինստիտուտի պրոռեկտորը։ Ասում է կաբինետում գործերից մեկը կախած էր։ Երկուսը։ Երկուսը։ Մետաքսներ, աչքը զրել, հա, աչքը գցել մեկի վրա, ասում է գնում գալիս Մանուկ Կարպիչ տվեք, վերջը տվես, թե չէ, պատմությունը այդ կանով ես էլ կար գիտեմ։ Մանուկ Կարպիչը ինձ մի երկու անգամ ասեց, «Սլուշե», ասեց, «Դե ինքը Ռաստովցի հայ է, տղեկը շատ սիրելի մարդ է, բոլորս վստահ են, սա տղեկը շատ իրան սիրում են, հիշատակը շատ լավ մարդ է»։ Ասեց, «Սլուշե, Գագիկ, դե մետաքսենք Սիմոնյան, ու գեղեցիկին, ու բանա, խնդրում չես կարող մերժել»։ Ասում, «Ինչ է արել, լավ մարդ»։ Դե այդ երկու պատկերը տանգիրեն, ռադովի բնը, գլուխս ազատեմ, ասում, «Չէ, ես քեզ եմ տվել»։ Լավ, չեմ տա այդ դեպքը, մեր երկորը տարել, նորից ասեց, Գագիկ արդեն չեմ կարող, կաբինետից դուրս չի գալ։ Ինչ կկաբենի։ Նացյունորդներ էին, հոլանդական բանով հարված, հիմա լավ դասատուն էինք Արմեն Վարդանյան, որը սովորում էր կլասիկը արվեստի տեխնիկան, ու այդ երկուսը հաջող էին ստացվել,
դրա վրա ուրիշ պատմություն կա, Էդվարդ Իսաբեկյանի մանուկարգը չբերել էր ցույց էր տվել, ասել էր ոչ էլ ֆիքս տուր արմաս, ալի տեսնեմ ես ցույց կարող ես նկարել, թե չէ, բայց դե իհարկե Իսաբեկյանը հայ ու նկարի չէ, ուղղակի մանուկի, հա, տենց մնաց մետաքսինից մոտ, չի մա, ասել են առաջին հաջողություն տվել, դե ես ինք, գնահատանք առաջին, իսկ, լավ, լավ, հետո մենք մենցիր Արգենտինա, մի անգամ ինձ հարցնում, որտեղ երբ որ մեկին հարցնում ես, մարդուն հարցնում ես, ինչի ես մի երկրից մյուսը գնացել, եթե պատասխանը սովորական հարցնում ես ախմախ, հիմա ես կամ ախմախ հարցնում տալու, կամ եթե ունես պատասխան, որոր դեպքերում, ինչի ես Արգենտինա, Արգենտինա Ամերիկա, դու Հայաստանից, լավ երկիր ես փնտրում, թե ինքդ քեզ ես փնտրում չես դեռ. Պատասխանը մի քիչ կարող է չոր լինի, բայց ես շատ վաղուց ուզեցել եմ Հայաստանից դուրս գալ։ Շատ հարցեր կա, որ մինչև այսօր էլ ես չեմ սիրում, որ իմ ազգը որ շատ եմ սիրում ունի։ Այդ արվեստի միջավայրը, այդ խնամիական հարաբերությունը, այդ որ ես տարվա մեջ ստիպված պետք է 1-2 ցուցահանդես անի, այդ որ Հենրիկ Իգիցյանը բանը մոնոպոլիա է սարքել արվեստը, երկու ուժ կա, մեկը նկարիչներությունը, մեկը Իգիցյանը, որ կամ ես կոմը պիտի գնայի կամ ես տղեկը բոլորը գիտեն, այդ հարաբերությունը իմ համար չէ, ես ուզում էի ազատ արենա, մեծ արենա, շատ ուզում էի Մոսկվա գնայի, հետո ընդեղից համաձայնություն է, վա մերում չթողեցին, որտեղ դեռ ռուս աղջիկները գինի, արա, որ չէ, իսկ ես որ վիճակը բատացավ, վիճակը որ բատացավ, ես շատ տեղեր գնացի Գերմանիա, Լենինգրադ ցուցահանդեսներով, Սիրիա գնացի, բայց երբեք չի ուզում դուրս գայի Հայաստանից, որտեղ գիտես, թե ամեն ինչը մենք արեցինք այն հույսով, որ հիմա ամեն ինչ լավ արնելու, բայց երբ որ տականքը իշխանությունը վեկավեց, իսկական տականքը, արդեն տականքը ինքը ասեց, թող գնաս տեղից, որտեղ ես քո տեղը չի, եւ շատերի հետ այն բանը կատարվել, մեկը այդ հասկացել է, մեկը բարի զգուն իմաստով այդ մարդիկ չէին ընդունում նույն որ եկավ Ռոբերտ Քոչարյանը, Լևոնի ժամանակ մի քանի դասախոս բան կար, նոր սկսել էր. Հայաստանից հետո սարսափելի դարձա, եւ ուղղակի մնալ ամեն ինչ դարձել, որտեղ ավելի ճկունչ ասել, նաֆենիստ բան, տրանս ժամանակներն է, կավ, իսկ դրանք էլ օտարում են ներպես մարդը։ Հիմա ինչ ես կարծում, հիմա այդ գնալու։ Հիմա ես ամբողջ ես ուրեմն իմ մտածողությունը կարող տարօրինակ լինի, իմ համար, իմ հայրենիքը, ես կոսմոպոլիտ չեմ, բայց ես չեմ կարող ասեմ, որ ես ապրել եմ օտարների մեջ, որտեղ Արգենտինան հիմնա, Ամերիկան հիմնա, ես դաժե գտնում եմ, նույնիսկ գտնում եմ, որ Պիկասոն կամ Մոդիլյանի դրանք հայ նկարիչներ են, իմ ես հայացնում եմ ամեն ինչ, ասենք են կախարդական պայտիկը, որ մենք ենց, որ ես հիմա իմ հայրենիքում եմ ապրում, երբ կուզեմ կգնամ նաև Երևան, դեռ կապրեմ, կուզեմ կգնամ Մոսկվա, ռուսների մի քիչ չեմ սիրում, բայց ռուսականը շատ ծիտը սիրում եմ, Փարիզը շատ եմ սիրում, էլ իմ հայրենիքն է, եւ մենք այդպես պետք է մտածենք, որտեւ ապրում ենք 21-րդ դարում, որտեւ մենք արդեն հայ ենք, մեր գենետիկ, մեր մտածողության, գիտեք ինչ կա, ապրելով դրսում տարբեր երկրներում, եթե նույնիսկ դու ուզում ես հրաժարվես, որ դու հայ ես, ասենք Արգենտինան, ուզում ես ասես, այո, դե ես մա, չէ, կողքից քեզ ստիպում են ասում, չէ, դու հայ ես, մենք գիտենք, այսինքն քո տարբերությունը, լավ իմաստով, եթե դու լավն ես, վատ իմաստով, եթե դու վատն ես, նույնիսկ ստեղ քեզ հիշեցնում են, որ նայ, դես դու հայ ես, դու պետք է ընդունես դա, հասկանում ես, բայց եթե հայ ես, ուրեմն աշխարհի տերն ես, այդ քոնն է, դա ինչի քոնն է, ես չեմ ընդունում, որ տղեկ ասեն, արի, ինչ անեմ, այստեղ աշխատում եմ, պետք է ինքը գնա, պետք է աշխատեմ, իմ համար գործն է ուղեցույց է, ոնց է արվեստը, չունի ասենք, կա չինական արվեստ, բայց վաղուց ինքը փոխվել է ազգայնությունից, բանից, հիմա Վան Գոգը ինչ է, հայչի, բայց ինչ է։ Վերջին աշխատ, Բիթլզն էլ հայր է, իսկ ժողովուրդ, ուրեմն մի ամիս առաջ էր երևի, Գագոն մի գիրք էր ուղարկել, ինձ անձամբ չէր տվել, ասեց կարդաս, ես էլ իսկապես չէի տեսել, որ դրում ձեռքին չէր տվել, ես էլ ամեն հանդիպել, ասում էի, դեռ ժամանակ չունեմ, չեմ գտել,
Եթե պիտակավորելով գնում եմ, ընդհանրապես պիտակը, եթե կախեցին վզիր,
արդեն դա նշանակում է, որ ես կարան ունեն, որ դիակներս դնում են սառնարաների մեջ, այդ մարդկությունը սիրում ամեն ինչ այն, որ ինքը հասկանա։ Հասկացողության, եթե քեզ չի հասկանում, քեզ չի գնա, ինքը պետք է հասկանա, բայց մարդկության մեծ մասը մոռանում է, որ հասկանալը գիտակցորեն ամենապրիմիտիվ փուլն է գիտակցության։ Օրինակ, եթե հասկանալ չի կարելի զգացմունքներ, ոչ ոք չի հասկանում միշտը, միշտը հասկանալ հնարավոր չի։ Հասկանալ կարելի է, որ ասենք ես աթորը դիրնդ է, կամ ես շենքը բա, կամ ես եկա Ամերիկա, կամ իմ ազգանունը Վարդանյանը, բայց չի զգացմունքը ոչ ոք չի հասկանում, դու քո սերը չես կարելի ծածկես, ես էլ հասկանամ քո սերը, չէ՞։ Այսինքն դա գիտակցության ամենապարզ տեսակն է, եւ մարդը ուզում է նկարչությունը հատկապես չգիտես ինչի նկարչությունը, իր գիտակցությունից դուրս երբ որ սայթաքում է, արդեն ինքը չայնանում է։ Մի երկու օր առաջ ընկերներս հետ խոսած, այսինքն մի հատ կին նկարներս նայած ասաց, «Ա, ես ինձ չեմ սիրում»։ Դեպուս մի հատ մի քեկա խոսում էր Ավոյի հետ, երբ որ օրնակյանը սրտի կարդիոգրամա է անում, չէ՞, մեր համար դա անհասկանալի խզբզոց է, սենց գնում է։ Բժշկի համար դա հասկանալի է, ինքը ասում է, «Օքեյ, այստեղ դու տես, սիրտը կկլապանի, չա»։ Բայց այդ կարդիոգրամայի տիրոջ համար դա մի հատ ամբողջ ապրած կյանք է, այդտեղ կա սեր, դե կա վիշտ, հիասթափություն, տառապանք, անհամբերություն, ողբերգություն, ու այդ սարը գծերի մեջ է, հասկանում ես։ Հիմա դες մի բանի երեք վերաբերում կա, ամենապրիմիտիվը այդ գիտակցությունը, ինքը չի հասկանում խզմզոցը, նույն նկարչությունն է, աբստրակցիա է, գծում այն կողմ։ Պրոֆեսիոնալ նկարիչը որոշ առնում, հասկանում է դա, ասում դա գույնը, գիծը, բան, բայց նույնիսկ դրանց էլ են կողմ կա, կա զգայական աշխարհ, որ այնտեղ կա ողբերգություն, ոնց որ սրտի հետ կարդիոգրամը, հասկանում ես, դրա համար ես ինչի։ Հա, բայց դե այս էս ինչ են չի ապար, ասես որ կարդիոգրամանի հոր ստուգենք, հաստատ մեջ եք կա։ Դսի, իսկ դե պաստորեն, նայ, չէ որ սրտի կարդիոգրամայի տիրոջ համար կարևոր չի, ինքը կունենա հանդիսատես դիտող, իր համար կարևոր բժիշկն է, մի հանդիսատես, բայց չէ որ դու հանդիսատես, դու քո համար ես աշխատում, դու որ ուղղությանն ես պատկանում, սենց ասած, զզվելի բան է, ուղղություններ ասել է, ես անում եմ ինձ համար, թե ես անում եմ, որ ինձ նայեն, տեսնեն։ Ես անում եմ արվեստի համար, իմ աստվածը ինքը արվեստն է, եւ արվեստը ինքը աստվածություն ունի, այսինքն եթե դու աղոթում ես Հիսուսին, որ նա քեզ շնոր է ավարտում, ես նույն ձևի կա աստծո բանը, ինքը էներգետիկ, աստված ինչ է, ենթադրենք, ոչ ոք չի կարող ասել էներգիա, հա, ես աղոթում եմ իրան, կոպիտ ասած, ու ես լսում եմ ու ծառայում եմ իրան, ես չեմ տնում, ոնց որ Պիկասոն ասում արվեստ ինձ ուժեղ է, ինչ ուզում են անում, հասկանում ես, հիմա թե դա կհասկանա, թե չէ, ես ոնց մտնեմ իրա, դա իրա պրոբլեմը, դա կծախվի, թե չէ, դա իմ պրոբլեմը չի, իմ պրոբլեմը այդ իսկ ռեալիզացնելն է, հիմա ես չեմ կարող նկարներ ծախեմ, կամ եթե մեկը չի հասկանում, այսօր բանը հասկանում է, հետո նկարում ասում եմ, հաստատ էսի կընդունվի, ոչ մի բանը չի ընդունվում, դա նաև հանդիսատեսը շատ ուղղակի պետք է հարգել այդ մարդուն, պորնոգրաֆիա չներկայացնել, ռումգար կեղտոտ բան, որտեղ դա տղեղ է, բացառում ես կոնյունկտուրա, բացառում ես փոփ, բացառում ես հասկանալին, չեմ բացառում, եթե ուզում ես հասկանալ, կարողություն ունես հասկացնել, ազատ ես, ես քեզ ազատ եմ թողնում, դու էլ ինձ ազատ թող ստեղծագործել, կինոյ օրինակ եթե որևէ ստեղծագործող բան ռեժիսոր եղինակ կինոյի ասում, դե լավ է, ես համար, ես էլ ինձ համար եմ նկարել, ուզում եք նաև հանդիսատես չունի, դե միշտ ասում ես, դե գիտես ինչ կա, գիտես ինչ կա, ասում ես, դե ուրեմն էլ ինչ ես նկարել, օքեյ, Տարկովսկիում համար եմ նկարում, լայ մասամերի համար, հա, դրան է ցանկացած պահի նա գիտի, որ նայող պետք լինի, ես էլ ասի, հասնի կտե հասնելա պետք, որովհետև ինքնաբարփակման հարց կա, դա ասել մի բան ես գրել, ինչ համար շատ տարին է, արվեստագետը քայլում է քույրերի ետևից, ասիկ, հա, ես կեզ ասեմ, այդ միտքը բացատրելու ամենահեշտ, ես ինք կյանքում շատ զարմացել եմ, հիացել եմ Կոլոմբոսի վրա, սարսափելի մարդ է այդ մարդը, ուրեմն ինչ արել, դու կարող ես, դու որ պետք է դնես քեզ իր տեղը, բացես առագաստները, այդ նավը բրդես օվկիանոսի մեջ, ու գիտես, որ միտեղ դուս ես գալու,
ես եղել եմ օվկիանոսի մեջ, եթե դու եղել ես, դա սարսափելի բան է, որ 4 տոմը ոչ մի բան չի եղել։ Ու այդ ալիքը այնքան հզոր է, որ ասում ես, չեմ անում ես։ Ու այդ մարդը գնաց դեզ, այ հետա քույրերի հետից գնալ, ես չեմ ասում քույր լինի, բայց ի վերջո գտավ իր, մի հատ լավ խոսք ասում, ճշմարիտ ճանապարհը գտնում են մոլորվելուց հետո։ Հասկացա՞ր, իսկ երբ որ փոքրիկին ոնց որ մենք սիրում ենք, պետք է երեխային դնես ճշմարիտ ճանապարհին, արդեն փչացրի իրը։ Ու պետք է գնա ճշմարիտը գիտես, չէ՞, արդեն։ Ես գիտես, ճշմարիտը դա։ Դե դրա համար ինքը պետք է մոլորվի, հասկանա ինչա, փնտրում ու գտնի իր փնտրածը։ Ասում են դու պատկերացրու քոլո, երբ որ արվեստագետ, երբ որ դու սկսում ես կտավը ու գիտես թե դա ինչ է սահմանում, դու ի՞նչ է սահմանում։ Ուր է այս սուրպրիզը, այդ էմոցիոնալ, այդ հոգևոր, այդ պահը, ես ինչ է։ Այդ մասին արշելու, Չարլի Չապլինը կինոյի մեջ ինքը չգիտեր ինչ է նկարում, չէ՞, գալիս է հրապարակ և ժամերով ասում ու պտտվում էր ու չգիտեր ինչից պետք է սկսի, ու մեկը սկսում էր ու արագ-արագ-արագ նույն է հեղել պարաջանով, ինձ տվում է բոլոր մեծ է, ծենց է հեղել, չնայց ես մի լավ չստացում։ Բոլոր մեծ է, իհարկե։ Իհարկե Չապլինը գիտեր ինչ անում, որ Չապլինը գտավ ամենակարևոր բանը, որով մինչ թե այսօր արդիական։ Չապլինը գտավ փոքր մարդու արժանապատվությունը։ Եթե նայում եք, ամեն ինչ անում արժանապատվոր է այն կոշիկ ուտում է։ Եվ դա համտից ավելի համոզիչ է։ Եթե թույլ մարդու արժանապատվություն։ Եթե մի նախադասությամբ Չապլին ինքն է։ Ստեղ ունես մի հատ այս ֆրազ, ես այս կամաց-կամաց քրկրում եմ քո գիրքը։ Պարզ բան ես ասում, հավատարի մնացեք արվեստի մեջ, թե շուկային, շուկան փոփոխական է, ժամանակավոր արվեստը հավերժական։ Հիմա ես ասում եմ ու նայեմ։ Անենց եմ ուզում հասկանալ նկարիչներին ինչ են զգում, երբ որ այս այսպես մի բան եմ տեսնում, ասենք, Եվա, $950, ես պեհո, $1,150. Նայք, արվեստների մեջ միակ արվեստիչուրն է, որ ունի դոլարային գնահատական, չկա դեռ երկը չեն դնում դոլարով։ Այսինքն ես ներքին հոնորարներ կամ բանկան տոմսեր կամ, բայց չկա press courant ասված, հասկանում ես։ Ես ինչ համար շուկա չի։ Անապատիրալը արժի 200 Հա, դες բան չկա, իրանք շատ ավելի են սա առաքիներ, օ մենք փող բան, կիլոները տենց է, որտեղ թաքուն ասում ենք չկա տոմս ստացվեց, բայց ինչ եք ասում ես ոնց էս բարձրը։ Նկարիչներ դուք էս ինչ եք ասում։ Սա շուկա է, բայց դա մենք չենք ասում։ Դու խառնում ես իրար, ես նկարում եմ, նրանց հետո գործում եմ։ Ես խառնում եմ, գիտեմ։ Սա հիմա Արմեն և Ռոսլին գալային, ես չեմ ասում, ես Սախելի համար չեմ նկարում։ Սախելի համար նկարում է Ռոբի Կարոգյանը։ Դա, չէ, ես որպես, բայց ես ուզում դիլետանտ, չէ, ինձ հետաքրքիր է, զգացողությունը դելի, որ ասենք ռետրատոն 1250-ն է, իսկ ակտո հորիզոնտալը 1850, ինչի, մեջ, ինչի է։ Չասելով մի քիչ մեծ։ Հասկանում եք, որ ինչ է նշանակում, ինչ է նշանակում, այդ արվեստը դնել ու փողով բանան է, էլի։ Դե գիտես, ուրիշ խոսքի կա, Հիսուսը ասում է, մշակ արժանի է իր վարձքին, հիմա գոնե ներքի բան գիտի վաստակ, որտեղ սա աշխատանք է, մենք աշխատում ենք, բոլոր ընկալիշները Բանգոգ ասում էր, ես աշխատում եմ, իսկ աշխատանքը փող է, ճիշտ է, չհավատացին էլ աղջիկ չտվում ենք, ասում էր ամուսնան, ասում էր, ես աշխատում եմ, բան էլ փող, բայց հիմա սա աշխատանքը, բայց ես չեմ կարող ծախել, ես ոչ մեկ չի կարա, երբ որ նկարիչը մտնում է շուկա, ինքը դառնում է մի բան, մի հատ տարօրինակ երևույթ, անշնորհ մի բան, ինչ բառը կա, հա, բառը Վադմարը ծախում է, չէ իր աշխատանքը։ Դե Վադմարը իրան էլ է ծախում, ինչու սա ծախում է։ Իսկ ինչ վերաբերում։ Փողը լավ բան է, ես փողի հանդեպ թշնամանք չունեմ, բայց արվեստ ավելի լավ բան է։ Ինչ վերաբերում ունես, այդ որ հանկարծ սուտ լինելու մեկ էլ մի հատ։ Ես հրաշալի 40 միլիոն։ Ես օրինակ Ռոդկոյի գործը ծախեց 65 միլիոն, արժանի է։ Ջաքսոն փողը կոտանացնում է իհարկե մեծ հրաշալի գործն արժանի թե ռոդկոն։ Ընդհանրապես նկարիչը գործի մեջ է եւ գործը գիտես ոնց է նորը խոսում էի ռոդկոն
ռոկոն սարսափելի ողբերգական նկարիչ է, այնքան խտացում կա այդ ռոկոյի մեջ, թե չի նայել, այ Ռոզվիա քսել 60 միլիոնա, նախ ինձ մի անգամ հարցրեցին, ասացին, թե Պիկասոյի գործը 147 միլիոն ասում, արժի է քան, ասում, ախ այդ մի գործը չարժի, այդ մի գործի հետևը կա 20,000 կտոր գործ, որը արել է Պիկասոն, և Պիկասոն ինքը լեգենդա, միֆ, ոնց որ Հերակլեսը, ոնց որ ասենք ինչ կա, ոնց որ Սասունցի Դավիթը, և նա ինքն է իրան սարքել միֆ, դու այսօր առնում ես միֆոլոգիայից մի դետալ, դու կարաս քեզ միֆ սարքես, քանի է Ուկրաինացի ժողովուրդը 54 միլիոն է, մի հատ միֆոլոգիա չունի, հասկանում ես, իսկ մարդը մի հոգին սարքում է իրան, բայց իհարկե արժի, և դա կմնա, եթե Պիկասոյին հանենք մեր կյանքից, մի հատ հսկայական դատարկություն կլինի, այդ մարդը կարողացավ արվեստը բաժանել իրանից առաջ և իրանից հետո, բայց իհարկե արժի, եթե նա ծնում է ոչ միայն ուղղությունը, այլ նկարիչներ, օրինակ Բոտերոն Պիկասոյի ազդեցություն ունի, Անրի Մուրը քանդակագործ Պիկասոյի ազդեցություն, և չթվեն, Երվանդ Քոչարը և մյուսները, մինչև ես, Ավոն, մյուսը, չեն կարող առանց իր ազդեցության հասկանալ, ու հսկայական թիվը արգենտինացի բանը նկարիչները ունեն, չինացին ունեն, բան բոլորը կարող են, իհարկե արժի, ով է ազդեց Այ ես չեմ կարծում, որ ես նկարը 100 դոլար արժի, իրա վրա նկարածը, որտեղ մի քանի մեջ չի։ Հետո հասկանում ես, որ ոչ թե արժի արած նկարը, այլ ինքը թղթադրամն է 100 դոլար արժի։ Ու ինձ թվում է, դիքը նկարներ այսօր ոչ թե գնահատում են որպես նկար, այլ իրար մեջ որոշում են, որ սա որպես 40 միլիոն դոլարանոց թղթադրամ, գնահատեցինք, առանք դրեցինք, հետո կբարձրացնենք, կծախեք, այսինքն մեջը այդ բանը կոմերցիան։ Հիմա տես, հնարավոր է տես բան, հնարավոր է ճակերտների մեջ, եթե տենց բան լինի 5 տարի հետո կլինի։ Արգենտինայում նկարիչները բարձրանում էին, հասնեն 40,000, շուկայից են խոսում, 50,000 դոլարի, երկրորդը ընդունում էին, և ես գլուխ չեմ գովում, 5 տարի առաջ գավելիստին ասեց, ես նկարիչները շուտ ծախի, թե չէ վաղը չես ծախում, դա երևում է, բայց մեծ նկարիչները, ախր դրանք ստեղծողներ են, դրանք նոր բան են ստեղծել, մեծ նկարիչների մտածողությունը, վրցնահարվածը, ստիլը, գույնը, ամեն ինչը նորությունը, նորությունը ստեղծում ես տիեզերքի մեջ ինքը, հասկանում, դա արժեք ունի։ Ван Գոգի, միշտ այդ օրինակը վերում եմ, Ван Գոգից առաջ 500 տարին բոլոր նկարիչները ծառ են նկարել, քանի է բնանկարներ կա, հիմա գնաս անտիկ խանութում, պեյզաժներ են, բնանկարներ են ծախում, շիշկիները պեյզաժ նկարում են արջուկներով, հասկանում, բայց այդ ծառերը բոլորը իրար նման են, իսկ Ван Գոգի ծառը երբեք չի նմանվում ոչ մեկին, դա միակն է, շատ վատ ռեալ, շատ, դե հա, բայց դա միակն է, այս այդ ռեալության մասին մտակիր բան ասին ընկերոջը, Լեոնարդոն ու Ռուդոլֆ Խաչատրյանը իրար նման են, տես, իրար նման են, չէ, բայց ասում ես կա տարբերություն, ասում են իհարկե կա, այդ տարբերությունը պետք է նկարել, այդ տարբերությունը, որ հսկայական է, բայց չի երևում, ասում եմ ամեն ինչ չի, որ կարող եք հասկանալ, եթե արվեստը հասկանալներ հետաքրքիր բան չէ, մեքենա այդպես մի բան կա, ինչքան է 63,400, ինչ արժի, բայց գույնը սպիտակ, բան բացավ, ինձ հետ արետը փոխում ես ուրիշն ես գնում։ Լավ, Արգենտինան, նորից Արգենտինան նշացրի, զուտ մարդկային, զուտ կենցաղային հարց։ Լավ, ինչ է փոխում փոխվել կյանքումը, ինչ տարբերություն ես տեսնում Արգենտինան Ամերիկա, որում դավակ է կացորում մարում, կենսագրության մեջ վերած ապրում էր Արգենտինայում և տեղափոխվեց Գլենդե։ Գլենդե, բանա, հատուկ, Ինչ տարբերություն, ինչ ես գում։ Ես տեղափոխվելով հանդերձ շատ բաներ կա Բուենոս Այրեսին, որ սիրում եմ, Բուենոս Այրեսը շատ հետաքրքիր քաղաք է, նույնիսկ ավելի հետաքրքիր, քան ասենք Երևանը, անկեղծ ասենք։
որտեղ մի բան կա, մեջը գաղտնիք ունի, գաղտնիք ունի, դա խորհրդավոր քաղաք, մեծ հզոր շենքերով, այս դե տանգոյով, իր այդ խելագարությամբ, օրինակ այնտեղ կարած նկարիչներ հանդիպես, որ կամ երաժիշտներ, որ առանձնապես շնորհալիել չեն, բայց սոված կարանցնեն, բայց ստեղծագործեն, տենց բան ստեղ քիչ կտերնաս, հասկանում ես, բայց ստեղ մեծ հնարավորություններ կա իմ համար, ես ինձ ավելի թեթև եմ ուզում, ես չեմ սիրում այն երկրները, որտեղ նկարիչը ստիպված, օրինակ հիմա Հայաստան, ինչի չեմ սիրում, որտեղ նկարիչը ստիպված պետք է մտածի Սերժ Սարգսյանը գնալու է, թե մնալու է, Սաշիկը ինչքան գողացավ, դե ինչ գործն է, ես պետք է մտածեմ իմ գործի մասին, բայց քանի որ երկիրը բղծված է, հասկանում ես, քանի որ այդ մարդը հաշ չունի, որ անբարեականություն է, որ որևէ նկարիչ կան, որևէ մարդ ուտելիք չունենա, կամ երեխան դպրոց, դա այլասերվացություն, ինքը ստիպված մտածում է այն ավելորդ բաների մասին, հետո վերջում նոր իր գործի, իր ստեղծագործության մասին, դա լավ չի, դա ճիշտ չի, որտեղ արվեստը միշտ մի ոտից կարող, այսօր հայկական արվեստը ունի այդ թերությունը, որտեղ այդ խեղճ մարդիկ նայում ես դեմքերին, զգում ես օղու բաժակի ծնկում են երևի խմում, որտեղ հնարավոր չի ապրել, հասկանում ես, այդտենց մի բան էլ ունի Արգենտինան, շատ շնորհալի մարդիկ կան ոնց որ Հայաստանը, բայց ասենք Բորխեսը, Պիացոլան և շատ մեծերը իրանք դրսում են, թողում գնում են, որտեղ ուզում են ստեղծագործեն, մեր կյանքը քիչուրիկ բան է, ես չեմ կարա հենց անարժան տականքի մասին մտածեմ, ոնց որ Ռոբերտ Քոչարյանը, չեմ էլ ուզում, դրա մասին թող ուրիշները մտածեն, ավելի լավ չի ես մտածեմ Պիկասոյի մասին, մեկը պետք է մտածի Պիկասոյի մասին, դե ազգովի մտածեք Փաշինյան Նիկոլի մասին, որտեղ հարում են դու, հերիք այ, չէ, ինչ չէ, կամ մեր վերապարի մասին. Համեն մեկ իրա գործը դա ավանդում եմ քեզ, որտեղ ստեղից ավելի ինք մտածում, քան նույնիսկ Հայաստան։ Հա, բայց, ավելի շատ նույնիսկ։ Բայց դես մեր արվեստի մեջ է շատ բան կա մտածելու, էլի հեշտ չի, դժվար բան է, չէ, դժվար է, եսի գա, Գագո ջան։ Մեր ստեղ գրում ես, մեծ դժբախտություն տեսած մարդկանց մոտ, երջանիկ մարդիկ շպիտ են առաջացնում, ու դժբախտություն տեսել ես, ու որ տես կովցում։ Ասում, կյանք փոխվել այդը, իսկ նկարչություն, իսկ գործ վրցինատ, ներկտ, գույնատ, մտացողությունը։ Լրիվ ուրիշ մարդ ես, լրիվ ուրիշ մարդ ես դա, լրիվ, ապրում ես մարդկանց մեջ, ամեն չէ նույնն է, եթե դժվար է դրանք ավել, ասենք կարող չի երկու կողքից, բայց լրիվ ուրիշ մարդ ես, ամեն ինչ ուրիշ, ոչ թե մտածողությունը, գույնը, այդ պրիմիտիվ բան ասեն, գույնը կարմիր իրը կամ սերը, չէ, բայց դու բոլորովին ուրիշ մարդ ես, ու այդ դեպքից հետո ես զարմաց, այսա միանքը ասեցի զարման մեր Հայաստանը նույնիսկ խեքը դրդին արվեստաբան էլ չկա, որտեղ տոնաներով հոտվածներ են գրում Մարտիրոս Սարյանի մասին, այդ Շահեն Խաչատրյանի մեջ, հիմա մեկն է, մի անգամ չի նշում, որ Սարյանը տղա է կորցրել, և որտեղ չի հասկանում, դա ինչ հսկայական տրագիկ հարված է ստեղծագործ, ունի Սարյանի պես նուրբ արվեստագետի համար, կամ Թումանյանը երկու տղայ է կործել, նոր են իմանում ես, որտեղ ոչ մի տեղ չէ կա, չէ գրվում, հասկանում, դա զարմանալի բան է, զարմանալի ապուշություն էլի, ես ոնց կարող, ուրեմն այդ Թումանյանը կամ այդ արվեստագետները բթամիտ են, էլի, իրենք կործում են բան, բայց տաբուրետի պես ոչ մի բան չի փոխվում, որտեղ բանը Թումանյանագետները ասենք, որ այնտեղ կան, չէ, իրենք չեն ուզում այդ փոփոխությունը, երբ որ ես ետիմացա, կարևորություն չէ, հասկաց, բավունց են իրաստեղծա, Թումանյանի կարյաժները ոնց ացան։ Էլ ինչ տեք ուսում նասիրում, իսկ ապես է տեղում։ Մերան, մերան ու հիմա խարնվել է կյանքում ա, ինչ է դրում իր մարդ։ Կամ էդ Սարյանի էդ ծաղիքները, էդ բնություն ինչ է կրվում, էդ ոնք ասում, եթե կո հարցին անդրադարդ ես գիտես ինչն եմ ասում, էլի ես մի տես պատմություն միշտ տպավորվել ամեջ, ես դերասանու ու անունը չեմ հիշում, ռուս դերասանուներից մեկը, որը ինտերվյու էր տալիս, ասում է, գիտեք ասում է, մենց դավաճան մասնագիտությունը, դերասանի մասնագիտությունը, դավաճան, իմ ուղեղ, իմ թշնամինը,
Ասուա նստած եմ որդուս դագաղի առաջ, նստած ու չի գիտեմ ինչ անեմ, ոնց անեմ, ինչ էլ ինչ անեմ, էլ ինչ ասեմ, էլ ինչ զգամ, էլ ինչ բան, մեկ էլ ասում ես դավաճան, ուղեղս ինձ ասում ա նայի, ուշադիր հիշի, ինչ ես անում հիմա, որ հետո դերդ որ լինի, անես էլ ինչ որ հիմա դու զգում ես, ասում ես դրան չեմ կարողանում դեմն առնել, չեմ կարողանում, ես չեմ կարա իրան ասեմ, չէ, սպասի, արի ինձ հետ ողբա, չէ, ինքը չի ողբում, իրա ուղերն է, այլ չի ողբում, չէ, այ էս առումով, արվեստագետը մի քիչ ուրիշ է զգալու առումով, ու ես գիտեմ, որ ուրիշ է, գիտեմ, որտեղ ինքը ունի արտահայտվելու տեղ, ինչ անի խեղճ մարդը, խեղճ բանվոր մարդը, որը քարը քարը մի դնի, արվեստը ունի այդ մի բան, էլի մեր բախտը վերել արվեստը, այդ առումով, ինչ որ չապով էլ, ես իմ խիտարություն եմ ասում, ինչ որ չեշեշտոցում։ Միճակը չի փոխվում, ինքը կարա ռեալիզացնի, այս չի փոխվում, ինքը նորից էլի տանումա միջև վերջ, հետո շատ ու ինչ դիլեր են լորվեցվում, ես ինչ իմանամ, հետո նայած ինչ հայացք ունես, ես չեմ գտնում, որ ամեն ինչ վերջանում, ես չեմ մտածում, ես գտնեմ, որ մենք հատվածների ենք բաժանում, մարդը սովորություն ունի դետալներ ստեղծել, հատվածների բաժանելու, մենք մեր կյանքը, քանի որ նայում ենք հատվածով, այ հիմա ապրում ենք, բայց եթե որ մեռնում ենք, այդ հատվածը որ չենք տենում, այսինքն այսօր չենք տենում, մեզ տունը տենդեղ բան չկա, բայց իրականում դու մի ամբողջ շղթա ես, հասկանում ես, դեռ ես չեմ գտնում, որ այս կյանքը վերջանում, որտեղ աբսուրդ չէ, լոգիկ չի, որ ինքը վերջանում, թե բնություն ամեն ինչ իր լոգիկան ունի, ծառ ուղիղ աճում, խնդ այնց, հետո խնձոր է գալի, գարուն աշուն, ամեն չի կարա մի բան լոգիկա չունենա, մեր կյանքը լոգիկա չունենա, տես դետալների մասին ասել, որ ասենք մարդը միշտ իր կյանքի իմաստն է փնտրում, թե ինչի է մեզ ապրում, բայց քանի որ չի կարում ամբողջ իմաստը գտնի, ինքը բաժանումա մասերի, ասում է այն հատ ավտո առնեմ, ու այդ իրան ստիպում ապրել, այդ իրա կյանքի նպատակն է այդ էտապում, կամ գնամ Ամերիկա, եկավ Ամերիկա, հիմա թղթերը սարքեմ բան, այդ ամբողջը այդ ընդհանուր ապրելու նպատակի հատվածիկներ են ուջուրի, շատ սիրուն ես ասում, երբ հեռանում է քո հայրը, երկնքի դռները բացվում ու փակվում են քո առաջ, երբ հեռանում է քո որդին, երկնքի դռները բացվում ու մնում են բաց քո առաջ, հարը, ես ասում, մի գիտեմ ինչ ես ասում, Սեղ կրոնի մասին են տարկի բահանում ես, Աստծուն հասնելու բազմաթիվ ճանապարհներ կան, եթե նրանք արդեն կան, ուրեմն նրանցից ոչ մեկը քոնը չի, չկա այդ ճանապարհը։ Չէ, կա, դու քոնն ունես, դու քո ճանապարհն ունես, դու չես կարող ուրիշի արահետով գնաս, չկա տենց բան, դու չես կարող, ես Հիսուսը ասում ասում սիրեք իրար, դու էտի ուրիշ ձև ես ասկանում, ես ուրիշ ձև, մեկն էլ ասում ես սիրերի նշանակումա սեքս ամեն կան հետա, դրամը ամեն մարդ իրա ճանապարհն ունի, մեկը նկարում ա, մեկը սպորտով ազգում, մեկը գլուխը կախ դաշտում ա, աշխատում, մեկը իր երեխուն ա սիրում, նվիրվում ա, բայց ճանապարհները տարբեր են, ճանապարհները տարբեր են, ոնց որ ֆիլմերից ո՞ր է, տանում են դեպի տաճար, ասում ա, չէ, էլիկը մարդ բառացի ա, հա, գնում ա քաջելով դեպի տաճար, բայց տաճար չկա, վիճելի բան եմ ասում, բայց առաջին կաշառակ երեսինը անառակ որդու վերադարձ առակն ու պատմությունն է, որ ասում է հայ, ամուրջ կյանքս քեզ ծառայել է, խելոք հեզ, էլ անորմալ է գնաց ինչ հասցոք չէ այդ ապրեց, մսկեց հետ ա գալի, դու այդ կողմ որդում ես իրա, համա, ասում այո, որ դեռ նա վերադարձել է, ստապ, այսինքն ինչ ա դուրս գալիս, գնա ինչ ուզում ես արա, ինչքան մեղք ուզում ես գործ դու հետ արի, եկեղեցի, արի հողը դուր կաշարի, ես քեզ մի անգամից տողություն կտամ, ոչ մի կապ չունի քո առաքելություն են, տղեն փոքրը այդ է զամոշ կյանքում ես ես կապրի ու կմնա, նաև կարակ տենց մտացեն, բայց այն մարդը, որ այդ ամեն ինչ արեց ու հետ է գա, նաև երբեք հետ չի գնա, որտեղ այդ ամեն ինչ ճանաչեց, իսկ ես փոքրը, երբ որ այդ ամեն ինչ չի դա, նա մի օր կարա գնա,
ես հետեկողի արժեք ավելի մեծ է, նա կյանքով ավելի իմաստնացած է, ես հասկացա, կներես, եթե միշտ ես ակետա, փոքրը անվստահես է, օրինակի համար ընտանիքներ կան, որոնք տելեֆոնից հետո մասնակցում հանգարց, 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 մեկ է գնաց, որ չկա, իսկ նա արդեն կերել է կյանքի, արդեն մյուս տեսանքյուն, կարող է չսպանք։ Վերադառնանք, չէ, ճիշտ ճիշտի հարցին, ես միջերի բան եմ ասում իրա, բայց վերադառնանք գեղանկարչությանը, լավն է միտքը, նկարչի ձեռքը ավելի իմաստում է քան միտքը, միտքը կարող է ուրիշին է լինել, ձեռքդ միշտ կոնն է, նկատի ունես դեմքը, նկատի ունես իրան, մարդուն, ձեռքը. Գրագիր բանը ասում էլի, որ միտքը կարող ուրիշին է լինի, բայց ձեռքը միշտ լինի քոնը։ Էդի շատ պարզ է, նկարիչները գիտեն, ձեռքը ունի մեմորի, հիշողություն, եւ դա փաստ է, մարմին ավելի իմաստուն է եւ ավելի, օրինակի համար, ես մտքով ասում եմ, այ այսօր ադրենց նկար եմ անելու, ձեռքը ասում եմ, ախպեր, ես այդ պրոֆեսիոնալիզմը չունեմ, եւ դու ինչ կանել մտքով ուզում ես իրան ինքը չի աշխատում, չունի այդ հնարավորություն, այդ դու ինքը ոնց որ կոպիտ ասած երեխեք, որ նայում են այդ մարշալ արտի ֆիլմերը, իրանք են ուզում անել, բայց չէ, ձեռքը չունի այդ հիշողությունը, դրա համար ասենք նույն Պիկասոյին կամ մեծ նկարիչների կամ Լեոնարդոյի ձեռքը արդեն իմաստուն է, թե ոնց որ երաժիշտի ձեռքը, չէ, նա լցված է արվեստով, նա երբ որ գծում է, դրա համար Պիկասոյին մեկը թուղթը տալիս ասում է, ուզում եմ ստորագրես, ինքը մի հատ գիծ է քաշում, ասում եմ վարպետ ստորագրել, մի հատ էլ է քաշում, ասում դա ուզում եմ ստորագրել, ասում դե մի հատ էլ որ գիծ քաշեմ, լուրը կկախեմ, հա, չէ, մի հատ, հա, մի հատ է քաշում, հա, եւ իրոք մի գիծ է քաշում, գալեվար մի հատ էլ մի գիծ, ասում է երկրորդ գիծ արդեն, դրա համար կոմպոզիցիա է, ինչ են ասում, ինչի են ասում, աշ պետք է աշխատել, որտեղ ձեռքը պետք է լցվի իմաստ չի կարծես չէ, երբ ուրիշը տեսանք էր, ասենք իմ կարծիքով պրոֆեսիոնալիզմը բաժանվում է կա փոքր պրոֆեսիոնալիզմ ու մեծ, փոքր է նա, երբ որ դու նկարել գիտես, նատուրայից նկարում, բնորդ ես նկարում, սովորում ես, ոնց որ ասենք մեր դպրոցներում բաներում, մեծ է նա, երբ որ դու արվեստի պատմությունն ես ուսումնասիրում, բայց պրակտիկայի մեջ, այսինքն կոպիաներ ես անում, այս կոպիաների արվեստը մենք մեր մոտ վերացած է, բայց չինական ամբողջ նկարությունը զարգացել է կոպիաների վրա, կոպի անելով քո ձեռը աշխատում է վարպետների գծի վրա ու տեխնիկայի վրա, քո ձեռը լցվում է իմաստության, ու տարիներ հետո դու ստեղծում ես քո ստիլը, հասկանում ես, այդ մեզանից 5000 տարի առաջ ուրիշ սիստեմի դրոստերում մտածել են այդ մասին, սա համեգեկո պրակտիկայում, օրինակ ինչի ասում է, ես Լեոնարդոյից հզոր եմ, ինչի, որտեղ ես ինքս պրակտիկայում իրան ունեմ, իսկ ինքը ինձ չունի, լոգիկայով հնարավոր է, բայց իրականում հնարավոր չի, որտեղ այդ հզորությունը չունի, կարող է, ես ամեն ձեռագրի հետ էի կապում, իհարկե նույն բանը ասում, իմիջանս գալու հետաքրքիր բան է ասում, մեկը ասեց, հեսա դուք ասեց, մեկը ասեց, ես սենց ես էլ կարամ նկարեմ, ասեցի, իմ արվեստանոցում ճանաչում են տարեկը, այդ շամանական աբստրակտ գործեր կա, որ ասենք ռիթմը կրկնվում է, ոնց որ երաժշտությունը շամանական կամ ասենք, ու այդ վրձնարվածները կրկնում են, դրանք հատուկ բան են ստեղծում, ֆսիխիկ, եթե նայում ես իհարկե, այդ դու ապուշը մտավ, նայես նա ասում, ի՞նչ է, մենք կլոր շրջանակ է, ես այս չեմ կարան կարեմ, ասի հիմա կարաս, հիմա, որտեղ տեսա է, բայց երբ որ էտի չկար, որ կարայր էտի ստեղծեի, սա ամենամեծ սխալն է, մարդիկ նայում են ասում, սայլանում պես ես եկը նկարեմ, եվ ճիշտ են ասում, բայց պես նկարումը ոչ մեկին պետ չի, ստեղծողն է պետք, այսօր մենք նկարիչներ ունենք Հայաստանում, որոնք լիքը գործեր ունեն, բայց իրանք թարգմանիչ են, նույնիսկ մոդեռն տղեկը, որ իբր մոդեռնիզմ են արել, իրանք հետաքրքիր չեն ինչի, որտեղ իրանք նկարում են նման կունինգի, նման լեսի, չգիտեսում, այս նմանը արժեք չունի, եվ նույն ոնց որ մի հատ Վահիկ մասկա, եվ իսկական էդի շատ վտանգավոր բան այն մասկերը, ավելավա չլինի, դրա համար ինձ խոսքը դու գիտես որ
խարաջանովը վերջին հաշվով խարաջանովը գիտես քանի դու 28 կորցան ես եւ այդ դեպքում ոքի կորցան ես ռեժիսորներին որովհետեւ ինքը արեց մի բան որ ինքը գիտես որ արեց մի բան որ ինքը դիսոպայությունը ինքը գիտես հաջորդ սերունդները սկսեցին կապկեր իրան առանց հասկանալու մեջ ինչ կա եւ անիմաստ ֆիլմերի մի շարան անիմաստ ռեժիսորներ հայ ռեժիսորներ դու ռուս ռեժիսորներ որոնք էլի որ այդ դառնալ մի բան, եթե մի բան անշարժ ցած կանաց, հա, այսինքն գտելիս էս դու առաջանի մոտ շարժուն առարկան անշարժը, անշարժը շարժվող։ Հա, հասկացա։ Մարդը անշարժ կանաց, եթե որ ռամ կան գնում գալիս։ Այո։ Շարժը ստրատա ուրիշ բանկ ախորներ պետք է։ Իմիջ առաջ առաջանը իշեցի ասեմ, ուկրաինացիները ունեն իրաց բանը էպոսը։ Եվ նոր է, չէ, ունեն, որ ես քեզ ասեմ, ես քեզ ասեմ, առաջանման ցինիկ տղամարդ, մարդ, ռեժիսոր մենակ գնալ Ուկրաինա, ու ասել տվեք ձեր էպոսը, ես նկարեմ, գնաց նկարեց, ծերի զաբուտի խբրետ կա ֆիլմը, իրաց էպոսնա, դա իրաց, ես դիմում եմ, ու ես միշտ ասում եի անհարթ, ասենք հայերը նստած ենք, մեկ եմ ուզբեկ գալիս ասում է, եկեք ձեզ Սասունցի Դավիթը նկարեմ, եկեք տանկի դրանից ջարդենք, չէ, մի փոքր են Ուկրաինացիներ, որ թույլ են տալիս, էլի, այսինքն Հարաջանովի մեծությունը է։ Համոզեմ գնալ ես ձեր էպոսը նկարեմ իրաց մի հատ ազգի մեծությունը։ Մի քիչ եմ ծանոթ։ Դա քանի կարելի է զբաղվածա նկարելով չի լսում ասեմ։ Լուրջ քինը վտանգավոր է շատախոսը անտանելի։ Յանի ի՞նչ։ Յանի որ կա մի քիչն է, ի՞նչ։ Հա ու՞մ է դասոր։ Բայց հաջորդ հարցը։ Լավ, դե ես մի բան, ես քեզ հարցրեցի դու չբավարարեցի, ինչեւ որ ես չբավարարեցի պատասխանը։ Նայեք, ժողովուրդ։ Տեսակ, կնոջ տեսակ ան նկարում։ Ոչ հայ տեսակ։ Սկանդինավիան տեսակ։ Չգիտեմ, այլ տեսակ, բայց ոչ ազգային, ես արգենտինացիներ Դա արգենտինացի է, չի սա, լիտվացի է ավելի շուտ կան արգենտինացի։ Չենք տեսել արգենտինացի, դրա բան են կարգենտին։ Հանված ենք տեսել է դա ավելի շուտ։ Դե գիտես, կինա էլի, որով նկանում։ Մեկ մեջ կանում։ Դե հիմա, դա վիկե, այլուր չ Պարսիկներ ու սկայի նկարում պաստանը են հայքանը։ Ես կեզ վանեմ դատ պատնեմ, բանը Արպենի գրապանցյան նկարչույի կա, եկով ասեցի կարծել, որ Սայատ նովային էր նկարեմ որուկով բանով, տարել էր ծուցահանդեսին, ասել էին չեր անցի, ասել ինչի չի անցում, ասել նման չի։ Որովհետև հերոսացեցի վրա է կծով, հրաշարովտյանի Սայատ նովան գիրած մտացում է, որ դա բանը, ֆոտոնն է, Սայատ նովայի ժամանակ չկա Բանը դա։ Գիտես, երբ շատերը մտածում որ ասենք այդ կինը մի քիչ չի հասկանում, մի քիչ ավտոնոմն է, ցաքշում դիճն է։ Էլ նույնն է նկարիչներին են ասում, չես նկատի, այդ ուղի նկարիչ է։ Բողան դա գործ եկավ չարից, բող չզգացես, չզգաց։ Որտեվ ստեղծող է, ստեղծողը մենը այնքան մեծ բան է, որ կարելի է եւ այդ գիտակցությունը մի կողմ դնել։ Իսկ գիտակից մարդը ինչ է լավ այն, որ օֆիսում նստած հաշվարկներ անում ու սահմանի ոնց աբարտային մեքենա փոխում ասես Մենք որ դի բանը այդ ստեղծելու համար ինքը իհարկե հրաշալի բան է։ Շատ գիտակից է։ Ես ինչ ունեմ, դեռ ոնց կգնա դրանց կնեմ ճարտը։ Չէ, չնա փոքրացրի։ Չգիտեմ։ Շուտ ծառած կնոջ։ Միկրոֆոնն է։ Ինչ ունեք, բանն եք ասել։ Իվան ասելու հարցնելու չբավարարվել։ Մաղթանք։ Չէ, մաղթանք։ Ինչու դրախտից դեպի Մենք տանից դեպի դրախտ եք։ Չէ, այն դրախտը, որ ձեզ թվում է, որ պիտի գնաք, այդ սուտ է, այս տունը ավելի իրական է, այդ դրախտը մեր
մտքի արդյունքն է, եւ մեզ պարտադրվել է։ Այսինքն ին կարծիքով մեր շատ բաներ է մեզ պարտադրվել, որ մեզ անգարում է ապրել։ Բան տրադիցիոն մտածողություններ կա, որ ասենք միշտ ես անգարում, միշտ ուզում ես ազատվես, դրա համար է դրախտը, որ ուրիշի ստեղծած դրախտը մեզ պետք չի, մեր սեփական տունը մեր համար ավելի դա։ Մի տվեք շարունակեմ հարցս, եթե կարելի է։ Տրադիցիոն մտածողությունից խոսեցիք։ Տրադիցիոն մտածողությունը փոխվում է երկրից դուրս գալուց։ Եվ եթե փոխվում է ինչպես, ու կներեք մի հատ համեմատություն անեմ, Մարտիր Ռուստարյանը ամբողջ իր կյանքը ապրեց իր փոխում։ Ինչ կլինի դրա հետ, եթե փոխեք, արդյոք կարող եք այդ հարցին պատասխանել։ Այդ Մարտիր Ռուստարյանը իհարկե փոխվում է, բայց Մարտիր Սարյանը երբ որ եկավ Հայաստան, նա արդեն ձևավորված նկարիչ էր եւ ինքը իր նկարչական համակարգով եվրոպացի ռուս էր։ Ինքը ոչ մի հայկական բան չունի իր մեջ, դա լեգենդա, որտեղ այդ ժամանակ Հայաստանը նկարչուն չկար։ Ինքը առաջին նկարիչն է Դեռնամեզյանի, Սուրենյանցի հետ, որ այնտեղ մտել է։ Դա չի էլ Հայաստանը նկարչուն, պետք է ընդունենք, այդ մարա նկարչուն է, այս նկարչուն չի էլ։ Այսինքն նա արդեն լրիվ զվարուած մարդ էր։ Եվ ուր գնալ այդ խեղճ մարդը։ Դուք նայեք, եկել է դարասկզբին, պատերազմներ, սով, ինքնիշնասին օգնեց, վերջ իրան տեղ տվեցի, մի քիչ պետք է ժամանակը նայել, հետո սկսեց հայերենական մեծ պատերազմը, ուր գնալ ինքը, գնալ Թուրքիա, ուր գնալ, Փարիզ գնալ, սա Փարիզի նկարիչներն եկել էին Նյու Յորք։ Հետո իրան հետ տվեցի մուզեի, որ գալիս էր ձեռը ոտը պաչին դնում էին, ավելի շատ էր պաչին, քան կաթողիկոսին։ Այսինքն ինքը ամեն ինչ ուներ ստեղծագործելու եւ մարդը ստեղծագործում էր, ինքը մեծագույն նկարիչ էր եւ գնահատված ամբողջ աշխարհում, արդեն ձևավորվա։ Եթե նա ապրեր Հայաստանում, այդ չգիտեմ, արդյոք եւ սարսափելի ինտելեկտուալ մարդը Սարյանը չուսումնասիրված է, ես անկեղծ եմ ասում, որովհետեւ Շահեն Խաչատրյանի մյուսի ինտելեկտ այնքան խորը չի, որ ինքը կարողանա Սարյան ուսումնասիրել։ Ես շփվել եմ Սիրավյան Հենրիկի հետ, Ալեքսանդր Գրիգորյանի հետ, որոնք համարում են Սարյանի աշակերտներ եւ միշտ կողմ են եղել։ Նույնը կարան վստահորեն իրանց մասին ասել 100%-ը, որ այդ բանը չունեին, որ լսեին ու ընկալեին Սարյան։ Սարյանը հերել է Մաքսիմիլյան Վաղոշինի, Անդրեյ Դևրի ընկերը։ Նա շփվել է այդ ժամանակի մեծ միստիկների հետ, որոնք Բլավացկայա կար, այդ Գուրջիևների բաների հետ, մեծ դպրոցների մեջ է, նա եղել է շատ խորհրդավոր ու սարսափելի իմաստուն մարդ, այնքան իմաստուն մարդ, որ մեկը չի եղել, որ հետը խոսա, ես անկեղծ եմ ասում, եւ իր նկարչությունը խորապես միստիկ նկարչություն է, խորապես աստվածային փնտրտուք է, չգիտեմ ինչ է, բայց նա հետաքրքիր մարդ է, ասենք Մոսկվա, Փարիզ ցուցահանդեսը երբ որ բացվեց, ռուս հայ նկարիչների բոլորը ասում էին, որ այնտեղ կախված էր Սեզան, Վան Գոգ, Մատիս, Սարյանի բանը, ուխտը ծանում, Պալմայով նկարը, ասում ամենահզոր նկարը, շատ մեծ նկարը չէ։ Մի ցավոտ բան պիտի ասեմ, մի պատասխան ասացի, ցավալի բան ասեմ, Սարյան եթե Հայաստանում չապրես, ինքը կլիներ աշխարհում հայտնի այնքան, ինչքան Վիլյամ Սարոյանը, Արամ Խաչատրյանը, Շարլ Ազնավուրը, ցավալի է, բայց բոլոր մեր հայտիները ապրել են դրսում, Հայաստանում ապրողը ինքը դրսում կա, չի դարձել։ Դրսում որտեղ խեղդում ուտում ենք մենք մեզ։ Տեսեք, Մոսկվայում իրագործել արվում է Շուկինը, Շուկինը նույն մարդն ու Արմեն Պիկասոյի ու Մատիսի հավաքածուն ինքն է վերջերս այսօր Էրմիտաժում, որքա շուտի, այսինքն Սարյանը այնքան արդեն իր շատ օգնում էր Սուրիկը, այնքան բան նկարիչ էր կայացած, որ այդ շրջակ այդ բաների մեջ էր ինքը։ Ես դա ձեր կներեք ընդհանրապես, ձեր բան արի հետաքի ձեր երկրից դուրս գալը ավանդույթներից դեր հազարվելու օգնեցին եւ ինչքան շատ բաներից օգնեցին, այո, օրինակ համար Բուենոս Այրեսում ես սրճարանում կարելի հանգիստ նստեի, սուրճ չմեի, ոչ ոք չէր ասում, «Պա, արա, գնա զիտը»։ Երևանը գիտեք, փոքր ոչ թե ինձ եմ գովում, 4-5 բլոկ է, եւ ներ եւ ազատ ես քեզ զգում։ Հետո տեսա, որ մարդիկ ուրիշ ձևի են մտածում, վերաբերմունքը ավելի նեղմ է, ավելի բարի են, ավելի քո ներքին գործերի մեջ չեն խառնվում, չեն քիտը խոթում քո գրպանը, որ մենք այդ սովորություն։ Իրանց հետա քիչ քո աղբերը MVD-ում աշխատում, թե քուրը դարտակին գործերի մինիստրություն կամ երկուսն էլ ոչ մի տեղ չեն աշխատում։
դու մենակ ես հանդես գալի եւ ով դես ասենք բանկը Հայաստանում ես մարտի գիտեի ընկերներ գիտեի որ մարտի դրանց անուններ չէին իմանում ասում ես Գևոր Քեմինի տղենա ասքի ոչ էլ այդ քիրտը դա անունը ինչ է իսկ ընդեղ այդ բաները այդքան չկա եւ դուց գալիս ա վերաբերում կկրոնի ուրիշ էլ ամեն ինչ ուրիշ է դու սկսում ես տեսնել դրա արդյունքները դրա պատողները ինձ Գերմանիայի կուլտուրա տաշեն բանի մեր ասեց գալիք ասեց ինչի հայրը չեն հասկանում որ երբ 12-րդ դարում բանանկարչություն էինք ստեղծում մենք էլ էինք չէ՞ մի բան ստեղծում ջղայնացերը այդ երջկնի դասը ախ մենք էլ ենք այդ վերջնոց հսկա Գերմանիան ու սարկեցին այդ ամեն ինչը հասկանալու տանը ամեն ինչը փոխում եւ շատ է փոխում առաջի անգամ դավ խոսքերի նկարության մասին ես ասել եմ Պետերբուրգում անկեղծ եմ ասում Հայաստանում չեմ լսել բացի ենք ընդհանրապես քիչ ենք իրաժպտում ես գրքում ես գրել եմ հայերը պետք է սովորեն երեք բառ ասել շնորհակալություն խնդրում եմ եւ ինչ կարելի եւ ներողություն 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 կոչում եմ չէ որ մի սպալ եմ անում ասել կներես ես իմ ընկերոջ չեմ ասացի կներես Ոսը չես տարում ես անհայել է դու ես քեզի չաստ։ Քեզ Սարյանից մի բան եմ հիշում ես տպավորվել է պատմում են ասում արդեն Երևանում չէ քաղքերի մի ընտանիք հրավիրել է իրացտում սոսախոս քաղքերին էլ ասաց սարան մստաց ապերում են բաս ուզում են դեպան մի կատու են դեր սկիսա կիսա սածի սածի սկիսա դի սուդա մի միշայ բազ ասկոս ուս մայս նա ծոս ձեր գադու ռուս է ես մի հատ ինչ պատմեմ պատմեմ որ կարծեմ սիրալը պատմեց սիրալյան մերիկը ասում 85 տարեկանում Սարյանը վատացա շատ իմանացա իսկ ուն բժիշկները լցվան պրոֆեսորները դի քիչ է մոսկվայից էլ ուղարկեցին որտեղ Սարյանն է, ասում եք, ու պետք է գնալ Սարյան, ուշադրության կենտրոնում։ Եվ ես ռուսը ստուգում աբան, ասում է Սարյանը պարկել է, աչքերը փակ, 85 տարեկան, ես ռուս պրոֆեսորը տղային թափուն իբր գիտեն քնած ասում է, ասում է, 6 ասում է կյանք ունի էլի ես մարդը, ասում է մեկ է դանդա, գացին որ ազյալի տակի ձերքը գալիս ասում է իխ բախ ձերքը հանեց ձերքի տաշկը բացեց մաշկը ուսին ներերս ուսից արեց արա դրանից հետո միջև 97 տարի ապրեց մի ուրիշ պատմություն կա բան ավետիսյան կա էլ պորտրետիստ մայակ ավետիսյան մայակ ավետիսյան նկարիչների միություն շատ սուր է ինքը էլի շատ է տակիում ասում է Վարդետ ասում է, ոնց է նկարես, ոնց է նայաց։ Ասում է, Սարյան նայաց, նայաց, դիմանկար է դա անում է, նայաց, նայաց, ասում է, պտտվես տեսալ որ որ նկարիչներ շրջասում, ասում է, թե ինչ կասի Սարյանը, շատ լավ է, հանճարեղ է, բոլորը այսպես նկարի կրծեց։ Ես առաջարկում եմ այս ֆրազը կարդալ, ինձ թվում է վերջացրին, կարծում եք թե չէ։ Ուղղակի ես երկու բան հայտությունս ուղղակի շատ Գագիկ ջան շատ ուրախ եմ ես ցուցահանդես մար չէ լավ է լսում եք ժողովուրդը շատ գեղեցիկ ցուցահանդես էր ես շատ եմ հավանել որպես նկարիչ որպես գոլեգա շատ ուրախ եմ որովհետև երկար ժամանակ ես այս Ամերիկայում մեր գլենդելում գոնե այս տեսակ ցուցահանդես չէի տեսել հավատացեք իմ հասկացողությանը ու Եվ որ մեկին կոնյակ են տանում, պահում է, թո մորանում է նորից մի տեղ ունատանում։ Չեր են, ձեր ուստա տեսա իմ բան եմ անում է ձևական հատում եմ ուսում առասին եմ, բայց դե լավ ես գրելի, ես շատ ավելի բան եմ դրելու համար կա խոսելու, վերջ շնորհակալություն։
Շնորհակալ եմ Արնոյին, ուզում եմ բոլորը ճանաչեք, որ սարսափելի աշխատող մարդ է եւ շատ, ասում եմ, շատ հիացած եմ եւ շնորհակալ եմ։ Եվ գնա